Շողակաթի եթերում մշակութային ազդագրի ամփոփիչ թողարկումն է։ Բարև ձեզ։ Առաջիկա րոպեների ընթացքում մենք կպատմենք այն կարևոր ու հետաքրքիր իրողությունների մասին, որ տեղի ունեցել նախորդ շաբաթ մշակութային կյանքում։ Բայց այդ ամենի մասին նախ համառոտ։ 22 հայ և 22 ռուսագիր ժամանակակից հեղինակների ստեղծագործությունները բնագրով և թարգմանաբար կայացել է տարեր քարերին ժողովածուի Երևանյան շնորհանդես ընթերցումը։ Արամ Հայկազի անունը հայրենիքում այնքան էլ հայտնի չէ։ Լույս է տեսել Սփյուռքահայ գրողի «Մոռացված էջերը» շարքի 3-րդ հատորը։ Երևանում եւ մարզերում մի շարք ճարտարապետական կառույցների հեղինակ Վարուժան Սահակյանը նաեւ նկարել է, նույնիսկ փորձել քանդակել։ Բացվել է ճարտարապետի նկարչական աշխատանքների ցուցահանդեսը։ Ռոմանտիկ դրամա, որի հիմքում մարդկային հարաբերություններն են, երիտասարդ ռեժիսոր Դիանա Կարդումյանը ներկայացրել է իր 3-րդ կարճամետրաժ ֆիլմը։ Արվեստագետը ոչ թե բավարարվում է իր ներքին ազատությունը պարպելով կտավի վրա, այլ ձգտում է իր ներքին ազատությունը ապրել առարկայորեն և ձգտում ստեղծագործաբար վերափոխել իր իրականությունը, իրեն շրջապատող միջավայրին հոգևոր լիցք հաղորդել։ Այսպես է նկարիչ Հենրի Էլիբեկյանի մասին գրել գրականության և արվեստի քննադատ Վարդան Ջալոյանը։ Ժամանակակից արվեստի թանգարանում օրերս բացվել են Հենրի Էլիբեկյանի «Իմ ժամանակակիցները» և Հենրի և Վահիկ Էլիբեկյանների 2 սերունդ ցուցահանդեսները։ Էդ այն տարիներին էր, երբ Մոսկվայում նման փորձերը բուլդոզերով էին ոչնչացնում, միլիցիայով էին ոչնչացնում, և նրանց նկարիչները անգամ այդ տարիներին գալիս էին Երևանում, հանգիստ ցուցադրվում էին, որտեղ միշտ հարցնում էին. «Աշտո Վարմենի Նիսավեցկի Սայուս»։ Ժամանակակից արվեստի թանգարանի կառավարման խորհրդի նախագահ Լևոն Նիկիթյանը հիշում է, որ Անտոն Քոչինյանի ոչ բացահայտ հավանությամբ Հայաստանի նկարիչներին խրախուսվում էր նոր խոսք ասել արվեստում։ Հենրի Էլիբեկյանը նկարիչների հենց այդ սերնդից է, երբ երկաթյա վարակույրով փակ սովետական միության սահմանները փակ էին նաև մշակութային նորարարության հանդեպ։ Հայ նկարչական արվեստը 60-ականներին որակական փոփոխությունների ենթարկվեց, այդ տարիներին թարմ երիտասարդական ուժերը բազմաշերտ նորամուծություններով նոր թափ ու ժամանակակից շունչ հաղորդեցին դասական հայկական նկարչությանը։ Նորամուծությունների ֆոնի վրա Հենրի Էլիբեկյանը դրսևորվեց իր ըմբոստ գաղափարներով ու մտահղացումներով։ 2 սերունդ, այսպես է կոչվում ժամանակակից արվեստի թանգարանի այս ցուցադրությունը։ Այս գործերն արդեն Հենրի Էլիբեկյանի որդու Վահիկ Էլիբեկյանի գործերն են։ Թիֆլիզահայ նկարիչների ընտանիքի այս անդամը վերջին շրջանում հաստատվել է Կիևում։ Ցուցահանդեսներ է ունեցել Հարավսլավիայում, Գերմանիայում, Կանադայում, Շվեյցարիայում, Իսպանիայում ու այլ երկրներում։ Վահիկ Էլիբեկյանի վաղ շրջանի գործերն այժմ կան Գեղագիտության ազգային կենտրոնում։ Վաղարշակ Հենրի, Վահիկ, Ռոբերտ, Արեկ Էլիբեկյաններ։ Թիֆլիզահայ նկարիչների այս ընտանիքը շարունակում է նկարել ու նոր խոսք ասել արվեստում։ Նրանք ժամանակ առ ժամանակ ցուցադրվում են Երևանում, մարդկանց հնարավորություն տալով մշակույթի միջավայրում, պատսպարվել առօրյայից ու անձրևից։ Աննա Թամրազյան, Արթուր Մանուչարյան, մշակութային ազդագիր։ Ավետիք Իսահակյանի անվան գրադարանում նախորդ շաբաթ կայացել է «Տարեր քարերին» ժողովածուի Երևանյան շնորհանդես ընթերցումը։ Երկլեզու ժողովածուն ընդգրկում է 22 հայ և 22 ռուսագիր ժամանակակից հեղինակների ստեղծագործություններ, բնագրով և թարգմանաբար։ Գիրքը ներկայացրել է բանասիրական գիտությունների դոկտոր Մարգարիտա Խաչատրյանը։ Երկրները, ազգերը, լեզուները ունեն, ի սկզբանե ունեն մի անոտարելի պատվախնդրություն, որ իրենք ամուլ չմնան, որ իրենք իրենց պսակեն կուլտուրայով, մշակույթով։ Լեզուն պետք է չլռի, լեզուն պետք է գեղարվեստանա, մի բան դառնա, որպեսզի որոշ լեզուների մեջ կարողանա բլբլալ, խոսել, ասել, իմաստավորել։ Հրանտ Մաթևոսյանի այս խոսքերով է «Տարեր քարերին» պոեզիայի անթոլոգիայի իր նախաբանը սկսել բանաստեղծ Գևորգ Գիլանցը, ով գրքի կազմողներից է, ինչպես նաև գեղարվեստական խմբագիրը։ Մաթևոսյանի այս բանաձևումից անցել է մի 10 տարի, նշում է Գևորգ Գիլանցը, և հետաքրքիր է տեսնել, թե այսօր որքանով են գեղարվեստանում ռուսերենը և պարփակված հայերենը։ Այս գրքում կողք կողքի հայ և ռուսագիր ժամանակակից հեղինակների գործերն են։ Սա հնարավորություն է տալիս 22 հայ և 22 ռուսագիր հեղինակի զուգադիր թարգմանությամբ քննարկել։ Հետաքրքրական է այն մարդկանց համար, ովքեր հայերեն կամ ռուսերեն են ուսումնասիրում, հետաքրքրական է ժամանակակից պոեզիայով, առհասարակ պոեզիայով հետաքրքրվող մարդկանց համար։ Գրքի մտահղացումը 2 տարի առաջ բանաստեղծուհի Վիկա Չենվարցևան է ունեցել։ Մոսկվայում անցկացվող երիտասարդ գրողների ֆորումի ժամանակ, որին ԱՊՀ տարբեր երկրներից գրողներ են մասնակցում, նա իր գաղափարի մասին պատմել է ռուսագիր հեղինակ Ելենա Շուվաևա Պետրոսյանին։ Ծրագրին հետո միացել է նաև բանաստեղծ Գևորգ Գիլանցը, և սկսվել են
լեզուների, գրականությունների և ժողովուրդների միջև նոր կամուրջի ձգման աշխատանքները։ Տարեր քարերին անվանումը պատահական չէ։ Հենց քարերն են պահպանել ու փոխանցել հայոց հին այբուբենը, ստանալով այն Սուրբ Մեսրոպ Մաշտոցից։ Պատահական չէ, որ Հայաստանում կա քարի թանգարան և մատենադարան, քարեր և տարեր, այստեղից էլ ժողովածուի անունը՝ տարեր քարերին։ Ինձանից մինչև քեզ դաստակի չափ է, դրդմությունս քեզ նովելեցոն, լուսնալույսի պես իմ սիրուց մինչև քեզ լոկ ափաչափ է, մեկնիր կդիպչես կնձորի ճյուղերի ծաղկունքին։ Դավիթ Մաթևոսյանը ոչ միայն գրքի կազմողներից ու խմբագիրներից է, այլև հենց ինքն էլ ռուսերենից մի քանի գործ է թարգմանել հայերեն։ Հայերը թարգմանել են ԱՊՀ տարածքի ռուսալեզու գրողներին, հայ գրողներին էլ ռուսերեն թարգմանել են ոչ միայն ռուսներ, այլև մոլդովացիներ, ուզբեկներ, ուկրաինացիներ, վրացիներ։ Կազմակերպական և ֆինանսավորման դժվարությունների պատճառով գրքի հրատարակումը մի փոքր ձգձգվել է, բայց ի վերջո այն իրականություն է դարձել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության և Ռուսաստանի Դաշնության տպագրության և զանգվածային հաղորդակցության դաշնային գործակալության օրինակությամբ, ԱՊՀ և Բալթյան երկրների թարգմանիչներ հասարակական կազմակերպության և Հուդոժշտվինայի լիտերատուրա հրատարակչության համագործակցությամբ և Հրանտ Մաթևոսյան հիմնադրամի աջակցությամբ։ Օրերը գործ գնում են քուր երկվորյակներ ասես, ուշերը սնելով հացի կողով, ողորմության տասի մեջ մունջ ու հես պղնձե դրամներ զնգացնելով։ Ինչպես անթոլոգիան կազմողներն են նշում, սա ներկայացուցչական, ոչ կոմերցիոն ժողովածու է։ Այն չի վաճառվելու, տարածվելու է գրադարաններում, մշակութային հաստատություններում ու դպրոցներում։ Ֆիլատովի ֆոնդն ու Դրուժբա Նարոդով ամսագիրն էլ գիրքը ռուսական մշակութային տարածքում են ներկայացնելու և տարածելու։ Նախատեսվում է նման նախագիծ իրականացնել նաև Վրաստանի, Տաջիկստանի և Ուզբեկստանի հետ։ Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, մշակութային ազդագիր։ Տարեր քարերին անթոլոգիայի շնորհանդեսից օրեր անց Ավետիք Իսահակյանի անվան գրադարանի նույն սրահում ընթերցողներին ներկայացվեց մեկ այլ ժողովածու՝ սփյուռքահայ գրող Արամ Հայկազի «Մոռացված էջերը» շարքի երրորդ հատորը։ Գիրքը կազմել է բանասիրական գիտությունների դոկտոր Մարգարիտ Խաչատրյանը։ Արամ Հայկազն անվանի սփյուռքահայ արձակագիրներից է, ում անունը սակայն հայրենիքում այնքան էլ հայտնի չէ։ Ծնվել է 1900 թվականին Շապինգարայի Սարում, մեծ եղեռնի օրերին կորցնելով ծնողներին ապաստանել է Շապինգարայի Սարի բերդում, մասնակցել հերոսամարտին։ Տարիներ անց Արամ Հայկազը հաստատվել է Նյու Յորքում և ծավալել բեղուն գրական գործունեություն։ Հոգեբանական շատ հարցեր, շատ խնդիրներ, որոնք առնչվում են մեր պատմության ամենացավոտ էջին 15 թվականին, Արամ Հայկազի գրականությունը արծարծում է անկեղծ, ազատ հայի մտահոգ վերաբերմունքով։ Մենք ազգովին բարդույթի մեջ ենք, տապակվում ենք այդ բարդույթի մեջ։ Արամ Հայկազը մեզ կոգներ ազատվել այդ բարդույթից, գտնել մեր իսկական ազգային դիմագիծը, եթե մենք գրականության միջոցով բուժվեինք։ Ներկայացվող նոր ժողովածուն ամփոփում է Արամ Հայկազի 1961-ից 66 թվականներին մամուլում տպագրված պատմվածքները, հոդվածներն ու նամակները, ինչպես նաև նրա երկերին նվիրված գրախոսականներ, արխիվային նյութեր։ Մարգարիտ Խաչատրյանը պատրաստվում է ավարտին հասցնել Արամ Հայկազի ողջ գրական ժառանգության տպագրումը հայրենիքում։ Փառք Աստծո, արդեն 5-րդ գիրքն է, որ Արամ Հայկազից հրատարակվում է հայրենիքում։ Գրքերը հրատարակվում են իմ գիշերները թարգմանած գրականությամբ վաստակած գումարներով, բայց ինչ որ է, Փառք Աստծո, իմ կողքին կան իսկական հայեր, ովքեր արժևորում են իսկական գրականությունը։ Բացի Արամ Հայկազի գրական ժառանգությունից, Մարգարիտ Խաչատրյանի գրադարակներում այսօր սփյուռքահայ գրականության բազմաթիվ այլ անծանոթ էջեր կան, որոնք սպասում են իրենց տպագրմանը հայրենիքում։ Գրականագետը վստահ է, որ հավատարիմ ընթերցողներն իրեն աջակից կլինեն այդ գործում։ Նշան Աբասյան, Արտաշես Մաթևոսյան, մշակութային ազդագիր։ Մայիսի 29-ին բյուրոկրատ գրախանութում ճարտարապետ Վարուժան Սահակյանի նկարչական կատալոգի շնորհանդեսն էր և նկարների ցուցադրությունը։ Վարուժան Սահակյանը հեղինակ է մի շարք ճարտարապետական կառույցների Երևանում և Հայաստանի այլ քաղաքներում։ Միաժամանակ զբաղվել է նկարչությամբ, իր հմտությունները փորձել քանդակի բնագավառում։ Վարուժան Սահակյանի նկարչության մասին պատմող գիրք կատալոգը տպագրել է Անտարես հրատարակչությունը։ Ճարտարապետի նկարչական աշխատանքների ցուցադրությունը բյուրոկրատում բաց կլինի մինչև հունիսի 13-ը։ Աշտարակ Երևան խճուղու վրա Պաշտպանության նախարարության շենքը, Կորյունի փողոցի գիտահետազոտական ինստիտուտը, Կոմիտասի պողոտայի հայտնի 4 բարձրահարկերը,
Ճարտարապետ Վարուժան Սահակյանի մասնակցությամբ Երևանում եւ մարզերում կառուցվել են մի շարք վարչական եւ արդյունաբերական շենքեր։ Նրա նկարչական արվեստն էլ արվեստագետին բացահայտելու առանձնակի հնարավորություն է։ Ցուցահանդեսն ու գիրք կատալոգի հրատարակումը ընտանիքի նախաձեռնությունն էր։ Բազմաթիվ նկարներ կա մեր տանը պահպանված, բազմաքանակ, այդ պատճառով ինձ մոտ շատ մեծ ցանկություն կար այդ բոլորը հավաքել եւ ցուցադրել, որ հնարավորինչափ շատ մարդիկ ծանոթանան։ Ճարտարապետը չէր պատրաստվում իր նկարաշարը ցուցադրել, դրան կարված էին առաջին հերթին իր համար, չկար պատվեր եւ որպես նկարիչ ներկայանալու նպատակ։ Այդ աշխատանքները լուր ինքնարտահայտման դրսևորումներն են, արված սեփական գունամտածողությամբ ու ճաշակով։ Այդ սերունդը շատ էր նշանակություն տալիս նկարչությանը։ Եվ ես հիշում եմ, որ չէր լինում մի դեպք, որ ասենք, եթե գնում էին դեպի հուշարձանները, ամեն մեկը մոլբերտը կամ թուղթը կամ մատիտով կամ ջրաներկով որևիցե էսկիզներ կամ տեղանքից նկարներ չաներ, ճեպանակարներ։ Հայտնաբերել եմ մի մարդ տեսակ, որ թեև հայտնի ճարտարապետ էր, բայց եթե ճարտարապետ չլիներ, անշուշտ կլիներ լավ արվեստագետ։ Արվեստաբան Արմեն Գասպարյանն է ծանոթացել, ուսումնասիրել եւ նկարագրել Վարուժան Սահակյանի նկարչական ժառանգությունը նոր հրատարակված գիրք կատալոգում։ Ճարտարապետի անալիտիկ մտածողության, զուտհաշվարկային մտածողության տեր մարդու հոգում թաքնված է էսթետը, թաքնված է Հավերժ Երազողը, եւ ես հասկացա նրա նկարչությունը, որովհետեւ նրա բոլոր նկարները ես կարող եմ համարել Վարուժան Սահակյանի ինքնադիմա նկարը։ Վարուժան Սահակյանը ստեղծագործել է տարբեր ժանրերում՝ բնանկար, նատյուրմորտ, դիմանկար, աշխատել է հիմնականում ջրաներկով, ունի բազմաթիվ գծանկարներ, գրաֆիկական աշխատանքներ։ Միայնակ ծառը, ոչնչով աչքի չընկնող տնակը, ճարտարապետ նկարիչը կարողացել է գեղեցիկը փնտրել եւ գտնել հասարակի ու պարզի մեջ։ Քաղաքային տեսարաններն ու ճարտարապետական բնանկարները հեղինակի, արհեստավարժ ճարտարապետի գործնական մտքի ու ճաշակի արտացոլումն են։ Բյուրոկրատ գրախանութում ցուցադրությունը հասարակության համար բաց կլինի մինչև հունիսի 13-ը։ Հերմինե Հակոբյան, Ռոբերտ Խարազյան, Մշակութային ազդագիր։ Երիտասարդ կինոռեժիսոր Դիանա Կարդումյանի նոր կարճամետրաժն արդեն մեծ էկրան է բարձրացել։ Դիալոգները 30 րոպեանոց ռոմանտիկ դրամա է։ Դերակատարներ Նարինե Գրիգորյանի եւ Արմեն Մարգարյանի հետ միասին ֆիլմի գլխավոր հերոսներից է նաեւ Երևանը։ Դիալոգների պրեմիերան նախորդ շաբաթ էր Մոսկվա կինոթատրոնում։ Երիտասարդ ռեժիսոր Դիանա Կարդումյանի կարճամետրաժ ֆիլմի հիմքում մարդկային հարաբերություններն են։ Տարիներ առաջ ռեժիսորը լիամետրաժ ֆիլմի սցենար է սկսում գրել և կանգնում մի խնդրի առջև, ինչպես գրել երկխոսությունները։ Ռեժիսորի համար աշխատանքի ամենադժվար հատվածը հենց երկխոսություններն են։ Վերցնում է մի թուղթ և որպես վարժություն սկսում գրել մի կնոջ և մի տղամարդու երկխոսություն։ Հետո կարդում և մտածում, որ կարելի է հենց այս երկխոսության հիման վրա ֆիլմ նկարահանել։ Ֆիլմն այդպես էլ կոչում է՝ դիալոգներ։ Մինչև այս տեսակ ֆիլմ նկար, որովհետև ինքս կարիք ունեմ այս տեսակ ֆիլմ նայելու, հայկական կինո նայելու։ Եվ ես միշտ ինչ պակասում է կին տղամարդ հարաբերություններ, ասենք սովորաբար եթե նկատել եք հայկական կինոյում, կինը միշտ երկրորդ պլանում է, մաքսիմում գլխաշորով է, կամ եթե ասում եմ ես ուրեմն առուսնել հետս, այսինքն ինքը միշտ ստվեր է, բայց իմ խնդիրն էս գուցե ոչ միտումնավոր, բայց ես կարծում եմ, որ բոլորս էլ հավասար ենք, բոլորս էլ իրավունք ունենք։ Ռոմանտիկ դրամայի գլխավոր դերակատարները դերասաններ Նարինե Գրիգորյանն ու Արմեն Մարգարյանն են։ Նկարահանումները մոտ 8 գիշերվա ընթացքում են եղել Երևանի փոքր կենտրոնում։ Դրաման էլ ավելի ազդեցիկ դարձնելու համար ռեժիսորը միայն գիշերային տեսարաններ է ներկայացրել։ Այդքան ուրախ 8 գիշեր ես ուղղակի չեմ հիշում։ Հավատացեք, որ հոգնածություն ընդհանրապես չենք զգացել եւ դա իհարկե Կրկին Դիանայի շնորհիվ, եւ ավելին ասեմ, կան խորություններ, որոնք ես հիմա եմ տեսնում, նույնիսկ խաղալիս դա չէի ընկալում։ Ֆիլմի գլխավոր հերոսներից մեկն էլ Երևանն է։ Ռեժիսորի խոսքում ֆիլմում ոչինչ պատահական չի լինում եւ Երևանը ավելի գեղեցիկ ու տպավորիչ ներկայացնելու համար ֆիլմի անձնակազմը երկար ժամանակ փնտրել է նկարահանման բոլոր վայրերը։ Փորձարկվել են հնարավոր բոլոր գեղեցիկ դիտանկյունները։ Երևանը Դիանայի աչքերով որը շատ սիրուն էր մեր Երևանը։ Այսինքն ես կարծում եմ, երբ նայում ես այս ֆիլմը, ավելի է սիրում Երևանը, հատկապես փաստորեն աղջիկը վերջին անգամ է ամեն ինչին վերջին աչքերով է նայում Երևանին, որովհետև ֆիլմի վերջում է պարզվում, որ թողնում է հայրենիքը ու գնա։ Ու նորից տեսնում ես այդ մարդուն, որ համոզվես, որ ինքը այն մարդը չի, որի համար դու դպավել ես, կարելի ասել, աշխարհի առաջ։ Երկարավորում
Ֆիլմի ընթացքում տեսնում ենք հերոսներին տեսախցիկի արջև հարցազրույց տալիս։ Հերոսների մտքերն արտահայտելու ռեժիսորական լուծում է սա։ Այսպիսով էկրանին տեսնում ենք մի հարաբերություն, բայց լսում բոլորովին տարբեր կարծիքներ դրա մասին։ Մենախոսություններում օգտագործվել են Հասմիկ Սիմոնյանի բանաստեղծությունները։ Դիալոգները Դիանա Կարդումյանի արդեն երրորդ կարճամետրաժ ֆիլմն է։ Ռեժիսորը լիամետրաժ ֆիլմ նկարահանելու մեծ ցանկություն ունի։ Արդեն կա ֆիլմի սցենարը, ֆինանսական խնդիրները լուծելուց հետո ռեժիսորն արդեն կկարողանա հանդիսատեսին ներկայացնել իր լիամետրաժ ֆիլմը։ Մարինե Քոչարյան, Ռոբերտ Խարազյան, Մշակութային ազդագիր։ Հունիսի 1-ին նշվեց երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Այն սահմանվել է 1925 թվականին Ժնևում երեխաների պաշտպանությանը նվիրված համաշխարհային կոնֆերանսի ընթացքում։ Որպես երեխաների պաշտպանության միջազգային օր, առաջին անգամ հունիսի 1-ը նշվել է 1950 թվականին։ Ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում տոնի արդիվ տարբեր միջոցառումներ են կազմակերպվում այդ օրը երեխաների համար առավել գունեղ եւ հետաքրքիր դարձնելու համար։ Մանկություն բոլոր մեծերը պաշտպանեն փոքրիկներին, որ փոքրիկները երջանիկ լինեն միշտ։ Եթե ձեզ հետաքրքիր է, թե հայ և համաշխարհային մշակույթի որ մեծերի ծննդյան օրն է առաջիկա օրերին, ապա դիտեք մեր հաջորդ տեսանյութը։ 1837 թվականի հունիսի 3-ին է ծնվել նշանավոր հայ գրող Պերճ Պրոշյանը։ Իր աշխարհայացքով Պրոշյանը գյուղացիական դեմոկրատ էր։ Նրա իդեալը շահագործումից ներքինակասություններից ազատ իրավահավասար նահապետական համակեցությունն էր։ Հացի խնդիր, ցեցեր, հունոն վեպերում և բազմաթիվ պատմվածքներում Պրոշյանը ձգտում էր խղճի արդար դատաստանի բարոյական հորդորներով կանխել չարիքի ներխուժումը, մինչդեռ իրականում վերապրում էր իր համակրելի հերոսների կործանումը։ Պրոշյանի ստեղծագործությունը մի ամբողջ եղերերք է, անդառնալիորեն անհետացող նահապետական հայ գյուղի մասին։ 1903 թվականի հունիսի 6-ին է ծնվել աշխարհահռչակ հայ կոմպոզիտոր, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, հայ դասական երաժշտության վառ ներկայացուցիչ Արամ Խաչատրյանը։ Դեռևս ուսման տարիներին նա մշակել է հայկական, ռուսական, հունգարական և այլ ազգերի ժողովրդական երգեր, գրել դաշնամուրի, ջութակի և կլարնետի տրիո, դաշնամուրի տոկատու պոեմ, պարային սյուիտ, սիմֆոնիկ նվագախմբի և պար ջութակի ու դաշնամուրի համար։ Խաչատրյանը հայ երաժշտությունը հարստացրել է նոր կերպարներով ու արտահայտչամիջոցներով, ընդլայնել ժանրային շրջանակները։ Բացի 3 սիմֆոնիաներից գրել է գործիքային կոնցերտներ, սոնատներ, պոլիֆոնիկ շարք, Հանրաճանաչ Գայանե և Սպարտակ բալետները։ 1799 թվականի հունիսի 6-ին է ծնվել մեծ գրող ռուս դասական գրականության հիմնադիր Ալեքսանդր Պուշկինը։ Նրա մեջ ռուսական բնությունը, ռուսական հոգին, ռուսաց լեզուն, ռուսական բնավորությունն արտացոլվել են նույնպիսի մաքրությամբ, նույնպիսի զտված գեղեցկությամբ, որով լանդշաֆտն արտացոլվում է օպտիկական ապակու ռուցքի մակերեսին։ Պուշկինի ստեղծագործությանն այսպիսի գնահատական է տվել մեկ այլ մեծանուն ռուս գրող՝ Նիկոլայ Գոգոլը։ Պուշկինի երկերը թարգմանվել են աշխարհի գրեթե բոլոր լեզուներով։ «Պուշկինը մեր ամեն ինչն է», սիրում են պնդել ռուս մտավորականները։ 1848 թվականի հունիսի 7-ին է ծնվել ֆրանսիացի նկարիչ, սինթետիզմի, պրիմիտիվիզմի հիմնադիր Էժեն Անրի Պոլ Գոգենը։
վրցնելով գունագեղ արևադարձային բնապատկերներ ու պարս քաղաքակրթության աղմուկից հեռու մարդկանց նկարներ, նկարիչն ասես ցգտում էր իրականություն դարձնել երկրային դրախտի ուտոպիական երազանքը, մարդու և բնության կատարյալ ներդաշնակությունը։ Գույների հրավառությամբ մոնումենտալ կոմպոզիցիաներով Գոգենյան կտավները կրում էին այդ ժամանակաշրջանում նոր-նոր ձևավորվող մոդեռնիզմի ուրվագծերը և մեծ հետք թողնում ժամանակի նկարիչների ստեղծագործական որոնումների վրա։ Հունիսի 6-ին Պատանի հանդիսատեսի թատրոնում Մնջախաղի թատրոնի դերասանները կլինեն։ Կներկայացվի շրջանակից դուրս ներկայացումը, սկիզբը ժամը 19-ին։ Առաջիկա օրերի մշակութային մյուս իրադարձությունների ազդագիրը հաջորդիվ։ Երևանում է Ստամբուլի աչքը։ Հունիսի 4-ին ժամը 15-ին Հայաստանի ազգային պատկերասրահում կբացվի աշխարհահռչակ լուսանկարիչ Արա Գյուլերի «Բարև ձեզ» խորագիրը գրող ցուցահանդեսը։ Կցուցադրվի վարպետի ավելի քան 130 աշխատանք, 1961 թվականից Անգլիայում լույս տեսնող British Journal of Photography Yearbook-ը նրան ճանաչել է աշխարհի լավագույն 7 լուսանկարիչներից մեկը։ Բերտրան Ռասելից Ուինստոն Չերչիլ, Պիկասո, Սալվադոր Դալի, Մարկ Շագալ, Վիլյամ Սարոյան, Փարաջանով լուսանկարչի ֆոտոխցիկը բազմաթիվ հայտնի անձանց է հավերժացրել։ Երևանում բացվող նրա ցուցահանդեսը կտևի 3 ամիս։ Հունիսի 5-ին ժամը 15-ին Կամերային թատրոնում կբացվի 3 հայաց Երևանին խորագիրը գրող լուսանկարների ցուցահանդեսը։ Այն 3 հատվածից է բաղկացած։ Սարգիս Հովանեսյանի աշխատանքներով ներկայացվելու են Երևանի արդեն հիշողություն դարձած քանդված շինություններն ու տները։ Հայկ Բիանջյանի լուսանկարներում ներկայացված է լինելու պատմական արժեք ունեցող հին շինությունների ապամոնտաժումն ու Երևանյան հին հուշարձանների ոչնչացումը։ Իսկ Ռուբեն Փաշինյանը ներկայացնելու է տարատեսակ ոչ էսթետիկ շինություններ, որոնք փոխարինել են պատմական արժեք ունեցող հին կառույցներին։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև հունիսի 15-ը։ Մուտքն ազատ է։ 2013 թվականին անվանի քանդակագործ ժողովրդական նկարիչ Ռուսաստանի Գեղարվեստի ակադեմիայի իսկական անդամ Նիկողայոս Նիկողոսյանի Հոբելյանն է։ Լրանում է նրա 95 տարին։ Հունիսի 7-ին Հայաստանի ազգային պատկերասրահում կբացվի վարպետի ցուցահանդեսը։ Կներկայացվեն արվեստագետի վերջին տարիների հայ արվեստասերին դեռևս անհայտ գրաֆիկական ինքնադիմանկարները, 15 գեղանկարչական կտավ, ընտրանի հաստոցային դիմականդակի հեղինակի Երևանյան հավաքածուից, ինչպես նաև երկու քանդակ ազգային պատկերասրահի հավաքածուից։ Դուրս է տեսել նաև Նիկողայոս Նիկողոսյանի արվեստը ներկայացնող մենագրություն պատկերագիրք։ Նախագծի համադրողը և պատկերագրքի կազմողը, տեքստերի հեղինակն ու թարգմանիչը արվեստաբան Լիլիթ Սարգսյանն է։ Իդեպ Նիկողայոս Նիկողոսյանի ցուցահանդեսը մայիսի 3-ին Արցախում էր բացվել, Շուշիի նորաստեղծ արվեստի կենտրոնում։ Հունիսի 10-ին Հենրիկ Մալյանի անվան կինոդերասանի թատրոնի բեմում կլինի կարոտ ներկայացումը Հրաչյա Քոչարի համանուն վիպակի հիման վրա։ Այս վիպակը պատրաստվում էր էկրանավորել և բեմադրել Հենրիկ Մալյանը, երկուսն էլ չհասցրեց։ Նրա մահվանից կարճ ժամանակ անց թատրոնի գեղարվեստական ղեկավար դարձած Գրիգոր Բաբայանը բեմադրեց կարոտ ներկայացումը և նվիրեց հայտնի ռեժիսորի հիշատակին։ Ներկայացումը կինոդերասանի թատրոնի բեմում խաղացվեց 2 տարի։ 23 տարի անց Նարինե Մալյանը վերականգնեց Մալյանի սցենարով և Գրիգոր Բաբայանի բեմադրությամբ ստեղծված կարոտը։ Ներկայացման սկիզբը ժամը 19-ին։ Այս թողարկման համար այսքանն էինք պատրաստել։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ ամփոփելու առաջիկա 7 օրերի մշակութային դրամատրությունն ու գույները։ Ամռան արևի պես ջերմ ու լուսավոր մշակութային շաբաթ են մաղթում։ Ցտեսություն։